Ուղիղ 1 ամիս առաջ կառավարությունը մենաշնորների դեմ պայքար հայտարարեց։ Վարչապետի հայտարարությունից 1 ամիս անց անգամ ընդդիմադիր պատգամավորների պնդմամբ ես չեմ կարողանա այս շաքարը ներկրել Հայաստան։ Արգելի գործընկերներ, արդյոք մենք զարգանում ենք, արդյոք պայքարում ենք կոռուպցիայի դեմ։ Ընդդիմությունը հարց է բարձրացնում։ Եթե կառավարությունը մենաշնորների դեմ պայքարում է, այդ ինչու Սամվել Ալեքսանյանից բացի ոչ ոք շաքար չի ներկրում։ Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Նաիրա Զոհրաբյանը պնդում է, որ փողոցում անգամ պատահական անցորդին հարցնես, կասի, թե ով ինչ մենաշնորներ ունի։ Ով չգիտի, ով իրավունք ունի Հայաստանում ներկրել շաքար, հետո չգիտի, որ իրավունք ունի Հայաստանում ներկրել միայն բանան, հետո չգիտեր, որ Հայաստանում բենզին ներկնելու մոնոպոլիա կար, հետո ասեցին, որ որոշ խոչընդոտներ կային այլոց համար բենզին դիզվարելիք ներկրելու, բա հիմա չի մանանք այդ ովքեր էին այդ խոչընդոտ հարուցողները, դրանք ինչ-որ այլ մորորակայիններ չէին, չէ, դրանք կոնկրետ։ Ընդդիմադիր խմբակցությունները չեն հասկանում, թե կառավարությունը որտեղ է արդեն 1 ամիս մենաշնորներ փնտրում, որ չի գտնում։ Հայազգային կոնգրես խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը կարծում է, որ վարչապետ Հովիկ Աբրահամյանի հայտարարությունները պարզապես նախընտրական արշավի մի մաս են, իսկ եթե ոչ, ապա ինքը պատրաստ է անգամ ասել, թե ով մենաշնոր ունի։ Շաքարի մոնոպոլիան պատկանում է շատ կոնկրետ մարդուն, Սամվել Ալեքսանյանին, որը Սամարության խախտումով դեպ զբաղվում է ձեռնարկատիրությամբ, լինելով ԱԺ-ի պատգամավոր։ Պատգամավորները վստահ են, որ մենաշնոր ունեցողներից ոչ մեկ էլ չի պատժվի։ Պատճառը ըստ նրանց այն է, որ հենց օլիգարխների ռեսուրսներն են օգտագործվում ընտրությունների ժամանակ։ Ուղիղ 1 ամիս առաջ վարչապետ Հովիկ Աբրահամյանը հայտարարեց, որ կառավարությունը գնալու է օպտիմալացման, ծախսերի կրճատման, պայքարելու են կոռուպցիայի և մենաշնորների դեմ։ 1 ամիս անց ընդդիմադիրները ամփոփում են, թե ինչ է արել կառավարությունը։ Ինչ որ քայլեր փորձեցին անել, որոնք ես անվանում եմ քայլիկներ, ասենք մեքենաների կրճատումը, երբ որ նայում ես ինչ մեքենաներ են կրճատվել, հիմնականում մետալալում է, մետաղի ջարդոն, որը միևնույն է վաղ թե ուշ հանձնվելու էր մետաղի ջարդոն, կամ այդ ուրճացված փոխնախարարների ինստիտուտը։ Այդ քայլերով ինչ լուծվեց, կոռուպցիան վերացավ, մենաշնորները վերացան Հայաստանում, պետությունը սկսեց ծաղկել, ինչ հարց լուծվեց, ինչ համակարգային խնդիր լուծվեց, մեր արատավոր քաղաքական տնտեսական համակարգը առողջացավ։ Ովքեր ունեն առաջարկություններ, դրանք համարոտ ներկայացնել կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանին, նրա էլեկտրոնային փոստի հասցեն կառավարության պաշտոնական կայքում։ Էլեկտրոնային փոստի տերը կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանը հայտարարված պայքարի և արդյունքների մասին խոսելիս այսօր լակոնիկ է։ Կառավարությունը աշխատում է այդ ուղղությամբ։ Արդյունքներից խուսափում են խոսել նաև մյուս հանրապետականները։ Ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովն էլ կարծում է, որ դեռ ժամանակ է պետք։ Ես տեսնում եմ քաղաքական կամքը։ Եվ տեսնում եմ անհրաժեշտությունը։ Ինձ համար շատ ավելի կարևոր է, որ իշխանությունը թիրախավորել է դա, որ իշխանությունը ինքը գիտակցել է, որ Հայաստանում կա մի քանի կարևորագույն մարտահրավերներ, և այդ մարտահրավերներից ամենալրջագույններից մեկը դա կոռուպցիան է։ Ինձ պետք է այս ձևի օրինակներ, ինձ պետք է։ Ընդդիմադիր պատգամավոր Էդմոն Մարուկյանն էլ անձամբ է լծվել մենաշնորների դեմ պայքարին։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանի հայտարարությունից հետո մի քաղաքացի որոշել էր բանան ներկրել, սահմանում խնդիրներ էին առաջացել։ Ներկրողը դիմել էր Մարուկյանին, նա էլ վարչապետին, և բանանը ի վերջո Հայաստան էր հասել։ Մենք ուզում ենք պայքարել կոռուպցիայի դեմ, մենաշնորների դեմ և ուրջացված կառավարության դեմ։ Հիմա այս կոմից պետք է հրապարակային այդ օֆերտան մենք ընդունենք, հա, այդ առաջարկը ընդունենք և սկսենք կառավարությանը ծանրաբեռնել մեր առաջարկներով, ասել այս արա, տեսնենք անում է, թե չի անում։ Բարգավաճ Հայաստան և Հայազգային կոնգրես խմբակցությունների ղեկավարներն էլ վստահ են, որ իշխանությունը կոռուպցիան և մենաշնորները վերացնել չի կարող, քանի որ դա առաջինը հենց նրանց գրպանին է հարվածելու։